Այս տարի ուրեմն տարբեր ընթացքներում ուժի մեջ մտավ ծխախոտի դեմ պայքարի մեր այսպես ռազմավարության քաղաքականության շրջանակներում ընդունված օրինագծի դրույթները, եւ հունվարի 1-ից էլ դուք գիտեք, որ մի շարք դրույթներ եւս ուժի մեջ մտան, դրանք ուրեմն գովազդի հատվածին վերաբերող մասներ, եւ առաջիկայում նաեւ մարտի 15-ից կավենանա հանրային սննդի վայրերում ծխախոտի օգտագործման արգելքը։ Ես շատ էսպես կուզեի շեշտադրել, որ ցավոք սրտի Հայաստանում դեռ պահպանվում է ծխախոտային արտադրածասակների օգտագործման շատ բարձր ցուցանիշներ, եւ մենք պետք է անենք հնարավորինը մեր քաղաքացիներին ուրեմն զերծ պահելու նման վնասակար սովորույթներից, եւ ամենակարևորը մեր հաջորդ սերնդին, մեր երեխաների շրջանում, դեռահասների շրջանում առողջ ապրելակերպի հմտություններ զարգացնելու շատ մեծ ուշադրություն պիտի հետևենք։ Ինչու՞, որովհետև եթե մենք որպես քաղաքականություն միայն զբաղվենք հիվանդապահությամբ կամ ուրեմն հիվանդությունների բուժմանը, ցավոք սրտի մենք որևէ այսպես լուրջ արդյունքներ, հանրային առողջապահական արդյունքներ չենք կարող գրանցել։ Եվ մեր հանրային առողջապահության թիմը համատեղ կրթության, մշակույթի, սպորտի եւ գիտության նախարարության կողմից համատեղ ծրագրերի օգնությամբ փորձում են նաեւ զարգացնել եւ ներդնել առողջ ապրելակերպին ուղղված ծրագրեր։ Սրանք լինելու են հաջորդի, եւ ես մեծ հույս ունեմ, որ դրանք ավելի ու ավելի մեծ համամասնություն են կազմելու նաեւ մեր ֆինանսավորման ուրեմն առումով։